Հայաստանի ինտերնետային կապուղիները վտանգի տակ են, Բաքուն ցանկացած պահի կարող է բլոկ անել Հայաստանի ինտերնետային ցանցը, ահազանգում են փորձագետները։ Սա Հայաստանի Հանրապետության համար ազգային անվտանգության լրջագույն խնդիր է, որին պետք է դեռ ժամանակներ առաջ պետք է պատրաստվել եւ այլընտրանքային ուղիներ փնտրել։ Ինտերնետային այլընտրանքային ուղիներ էր պետք փնտրել 2020 թվականից, երբ Բաքուն ձեռք բերելով տարածաշրջանում ինտերնետ տարածող Քոքսիս օնլայն վրացական ընկերության բաժնետոմսերի 100%-ը դարձավ տարածաշրջանային ինտերնետի տերը։ Այս պահին միակ այլընտրանքը Իլոն Մասկի SpaceX-ի Starlink ինտերնետ ծառայությունների նախագիծն է։ Սա բավականին թույլ, դեռևս ոչ արդյունավետ գործող ինտերնետ ցանցը, որը առավել արդյունավետ է բացառապես այն դեպքերում, երբ օգտվում ենք լեռնային անհասանելի վայրերում, որտեղ սովորական ինտերնետ կապ հասցնելը հնարավոր չի կամ դժվար է։